Երևանի Սևակի եւ Ուլնեցու փողոցների խաչմերուկում հունիսի 6-ի գիշերը հնչած կրակոցների գործով մեկ ձերբակալված կա։ Ոստիկանության լրատվական ծառայությունից տեղեկացանք, որ ձերբակալվածը 24-ամյա Սամվել Քոթանջյանն է։ Սամվել Քոթանջյանը, ով Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի խորհրդական եւ Քանաքեր Զեյթուն համայնքի նախկին ղեկավար Արայիկ Քոթանջյանի որդին է, կասկածվում է ապօրինի զենք կրելու եւ զենքի գործադրմամբ խուլիգանության մեջ։ Մի հոդվածով նախատեսված է առավելագույնը 3 տարվա, մյուսով 4-ից 7 տարվա ազատազրկում։ Ոստիկանության փոխանցմամբ Սամվել Քոթանջյանը 3 գիշերը ժամը 11-ի շրջակայքում ներկայացել է բաժին, հանձնել Մակարով տիպի ատրճանակը եւ հայտարարել, որ հունիսի 6-ին Ուլնեցի փողոցի 74 շենքի բակում նշված ատրճանակից մի քանի անգամ կրակել է օդ։ Նախնական տեղեկություններով այդ բակում մի խումբ անձանց միջև տեղի ունեցած վիճաբանության ժամանակ էին հնչել կրակոցները, ինչից հետո վիճաբանողները դիմել էին փախուստի։ Կայքերը գրել էին, որ նրանք եղել են Porsche Cayenne, Mercedes, Lexus եւ այլ մեքենաներով։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է հրազենի 3 պարկուճ եւ 1 գնդակ, ատրճանակը ուղարկվել է փորձաքննության։ Կրակոցների ստուժածները ըստ ոստիկանության չկան, այլ կասկածյալների մասին տեղեկատվություն չի հաղորդվում, վկայակոչելով հարուցված քրեական գործով նախաքննությունը։ Այսօր դեպքի վայր մեր այցելության ժամանակ տարածքի բնակիչները լարված էին եւ խիստ զգայուն տեսախցիկի նկատմամբ։ Կրակոցներով զուգորդված միջադեպի մասին լսելիս ոմանք շրջվում եւ հեռանում էին, ոմանք էլ այն որակում էին թեթև վիճաբանություն, հավաստիացնելով, որ որևէ լուրջ բան չկա եւ վիճաբանողներին չեն էլ ճանաչում։ Դուք էստեղ չեք եղել այդ ժամանակ։ Ես լսել եմ դրսից։ Ուղղակի թեթև վիճաբանություն, ոչ մի բան։ Ես թաղի երիտասարդներն էին վիճաբանում իրար։ Հա, երեխաները, եսի մեծերը, հետո չգիտեմ։ Թեթև, որ ոչ մի բան չկար մեջը, դրա համար ես ոչ մի բան եմ համար, ոչ մի դժվար չի եղել, ոչ մի բան չի եղել։ Թեթև վիճաբանություն։ Իսկ առիթը ո՞րն է եղել ձեր։ Չգիտեմ, երեխա խաղալիք եմ վերցրել, վիճաբանները ինչ են արել։ Ո՞ւմ երեխա։ Չգիտեմ, հարևանները, հարևանները։ Բա երիտասարդներ ի՞նչ կապ ունեն երեխաների խաղալիքների հետ։ Դա շարունակվելա, չեմ անում։ Շենքի բակում հավաքված տղամարդիկ այնքան զգուշավոր էին, որ թույլ չէին տալիս անգամ իրենց նկարահանել։ Ասում էին՝ ուրիշ բան ու գործ չունեք։ Բանը գործ չունես։ Հարևան եք, շենքի բակում կրակում են։ Դա նորմալ է համարում։ Այսօր ինչ եք գերել, որշ եք գերել, թե սպաս։ Նորմալ է դուք համարում, որ շենքի բակում կրակել են։ Չեսով ասես բաներ, ասեք որ։ Լսել եք։ Ոստիկանություն, պաշտոնական հաղորդակցության մեջ։ Մենք չենք լսել։ Այսինքն ոստիկանությունը ստում է։ Երևանի քաղաքապետարանն առայժմ ձեռնը պահի արձագանքել կատարվածին։ Քաղաքապետարանի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Արթուր Գևորքյանը մեզ հետ զրույցում հիմնավորեց, որ խնդիրը իրավական տիրույթում է։ Հարցին թե քաղաքապետ Տարոն Մարգարյանը արդյոք մտահոգված չէ, որ քաղաքապետարանի պաշտոնյայի որդին կասկածվում է ապօրինի զենք կրելու եւ խուլիգանության մեջ, Գևորքյանը այսպես պատասխանեց. Ընդհանրապես ցանկացած նմանատիպ դեպքում բնականաբար նման հարցերը իհարկե դատապարտելի են ցանկացած դեպքում, անկախ նրանից քաղաքապետի խորհրդականի մասին է խոսքը, թե զորական հաշարքային քաղաքացու։ Որևէ դեպքում դա որևէ կերպ չի կարող արդարացվել, դա միանշանակ է։ Իսկ մնացածը ամբողջը այլևս իրավական հարցությունում է։ Տարոն Մարգարյանը կանչել է Քոթանջյանին, խոսել է այդ մասին։ Այս հարցին էլ Արթուր Գևորքյանը պատասխանեց, որ ինքը նման տեղեկատվության չի տիրապետում։ Իսկ այն հարցին, թե արդյոք կատարվածը չի դառնա Արայիկ Քոթանջյանի պաշտոնանգության առիթ, քաղաքապետարանի խոսնակը այսպես հակադարձեց. Ներողություն, շատ ներողություն, պարոն Քոթանջյանն է, հա, օգտագործել այդ զենքը, հա։ Գևորքյանը խորհուրդ տվեց սպասել քննության արդյունքներին։ Երևանի ավականու բարև Երևան խմբակցության ներկայացուցիչ Անահիտ Բախշյանը մեզ այդ զրույցում շատ տխուր որակեց կատարվածը։ Բոլոր դեպքերում իմ ցավակցություններն եմ հայտնում, ոչ միայն այս բարակայում Քոթանջյանի, այլև նախկին բոլոր դեպքերում, երբ հասարակությանը հայտնի մարդկանց զավակները պարզապես խայտառակում են առաջին հերթին իրենց ծնողներին, բայց ինչ ցանես, այն էլ կհնձես։ Դա ստերակել են հենց այդ ոգով, որ ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, եթե զենքը իմ ձեռքին է, իմ հայրը ես ինչ մարդն է, կամ իմ աները, կամ իմ հորեղբայրը, ուրեմն ես արտոնություններ ունեմ, շատ տխուր է։
Հիշեցնելով միմյանց հաջորդած վերնիսաժի դեպքը, Վալերի Օսիպյանի եղբորորդու դեպքը, այս դեպքը Բախշյանը մտահոգիչ համարեց, որ հայ-ադրբեջանական սահմանին վիճակը լարված է, իսկ պաշտոնյաների իր բնորոշմամբ արտոնյալ զավակներն ու ազգականները իրենց բակերում են զենքով ման գալիս։